Մաս 2, բացում ենք Revolution-ի Advent օրացույցը։ Քանի որ նախորդ անգամ կանգ առանք 11-ի վրա, եկեք շարունակենք, բացում ենք 12-ը։ Եվ 12 պատուհանիկում ունենք Berry անունով ստվերաներկ։ Բացում ենք 13-ը։ Դզեց։ У нас есть пудра։ Բարձր տրամադրությամբ բացում ենք 14-ը։ Այս վերջին երկուսը շատ լավն է։ Lip oil է սա էլ։ Սա էլի тень ա լինելու։ Հոտ չունի։ Շրթունքների բալզամը։ Կարծում 15-րդ պատուհանն էլ էր շատ լավը։ Բացում ենք 16-ը։ Blush։ Օ, շատ խիտ ա գույնը։ Շատ լավն է։ Այս մաս 2-ը շատ ա դուրս գալիս։ Բացում ենք 17-ը, փոքրիկ սպոնժիկ։ Բացում ենք 18-ը։ Բաց գույներն է, ըստ երևույթին սա concealer-ն է, ու այս ներքևն է bronzer-ներն են։ Շատ, շատ, շատ սիրեցի։ Ոչ լավ բաներ սկսեց դուրս գալ։ 19-ը։ Տուշ ա։ Էլֆից էլ էի տուշ հանել։ Ինձ շատ հետաքրքիր է իրա կիստոչկան, բայց քանի որ բացելուց հետո 6 ամիս է իրա ժամկետը, չեմ ուզում բացեմ, թող նա վերջանա, նոր սա կբացեմ։ Բացենք 20-ը։ Սենց է օգտագործում։ Շատ լավն է։ Երկու հատ է ի դեպ։ 21-ը։ Սուրմա է գրիչի ձևով։ 22-ը։ Ունքերի գել է։ 23 եկեք բացենք։ Что это тут у нас? Շրթունքի մատիտ է։ Սրանք այնքան սպეციფიկ են։ Օրինակ, այս գույնը ինձ հաստատ չի սազելու։ 24-ը հիմա։ Тенերի պալետ։ Շատ սիրուն գույներ է իրականում։ Լե նայեք։ 4-ը։ Վերջինը բացեցի։ Շատ արագ բացեցի։ Սենց հանդիսավոր կերպով էի ուզում բացեի։ Ցավոք սրտի ես ամբողջը ստուգեցի, մենք ոչ մի բան չենք մոռացել։ Ուղղակի 24-ը որ տենց հանդիսավոր կերպով չբացեցի, տխրել եմ մի քիչ, բայց Revolution-ը 11-րդ պատուհանիկից սկսած սկսեց ինձ զարմացնել, որովհետև շատ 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 լավ պրոդուկտներ կային։ Ես Revolution-ի Advent-ը կգնահատեմ 10-ից 10 լիմոն։ Ձեզ էլ շնորհակալություն, որ մինչև վերջ նայեցիք։ Հետևեք ինձ, որ չկորցնեք։